Շարունակում ենք ծրագիրը եւ սիրով տաղավարում ողջունում ենք մեր այսօրվա վերջին հյուրին, ներկայացնում ենք Սար Սարգսյանին, երգիչ, ով նոր է վերադարձել Վարշավայից մրցանակներով, նա այնտեղ մասնակցում էր Վիկտորիա վոկալիստների մրցույթին, որը նվիրված էր երգչուհի Աննա Գերմանին։ Բարի առավոտ, Սար, բարի գալուստ տաղավարում։ Եվ առաջին հերթին թույլ տուր շնորհավոր ենք քեզ մրցանակի կապակցությամբ եւ կխնդրեի, որ ներկայացնեիր ինչպես տեղ ունեցավ համագործակցությունը եւ ինչպես ստացվեց, որ դու ներկայացար այս մրցույթին։ Ահա, ուրեմն ասեմ, որ մրցույթի մասին տեղեկացա ինտերնետից։ Վիկտորիա 2014 միջազգային վոկալ մրցույթներ, որը նվիրված է երգչուհի Աննա Գերմանին։ Բնականաբար երրորդ է, հետևաբար երրորդ անգամ էր անցկացվում այս մրցույթը։ Մրցույթը անց էր կացվում առաջին փուլը ձայնագրություններով, այսինքն, բայց ոչ ստուդիայի ձայնագրությունը կենթանի պետք է կատարվեր Աննա Գերմանի սկզբանե, հա, պայմանը պետք է այն էր, որ պետք է կատարվեր Աննա Գերմանի երգացանկի ցանկացած երգ, երգը ինտերնետը ներկայացրել ենք, հետո ֆինալ անցած, երկրորդ փուլ անցած 24 մասնակիցներ հրավիրվել են Վարշավա մասնակցելու արդեն տեղում կազմակերպված մրցույթի ֆինալին, այո, որտեղ եւ մրցույթային 3 տարիքային կատեգորիաներով, այսինքն 3 տարիքային կատեգորիաներ էր, ամեն տարիքային կատեգորիաներում կար 3 մրցանակային տեղեր, առաջին, երկրորդ, երրորդ եւ ընդհանուր մրցույթի գրանպրի, որն էլ պատիվ ունեցա, այո, շատ ես։ Բացի այդ, նաեւ շատ կարելի ասել բախտիկը մահճույքից, թե չգիտեմ, պատահմամբ դու երկեցիր մի երգ, որի հեղինակը Արնո Բաբաջանյանն էր։ Չէ, պատահական չէր, ի սկզբանե դա իմ կողմից երգը մենք էինք ընտրում, այո, եւ երբ հարց առաջացավ երգը ընտրելու հետ կապված, ես նախընտրությունը տվեցի հայ կոմպոզիտորին եւ անընդհատ հետեվեցի Մանե կապընտրեցի, իմանամ, տեսնեմ Աննա Գերմանը հայ կոմպոզիտորներից ու՞մ է կատարել, ու պարզեց, որ երկու հայ կոմպոզիտորների նա կատարել է կոմպոզիտոր Վլադիմիր Գազարյանին, որը նրա համար գրել է Ժարպտիցա ստեղծագործությունը, որը կանաց համար է գրված, բնականաբար չէի կարող կատարել, եւ Բաբաջանյանի երկու ստեղծագործությունները՝ Նիսպիշին, Միշտապիր եւ շատ սիրուն ստեղծագործություն, Սիրում եմ քեզ, Լյուբլյու тебя, Անդրեյ Դեմենցևի բարերով գրված ստեղծագործություն։ Ես ներկայացրեցի Լյուբլյու тебя ստեղծագործությունը, նաև երգի հետ կապված, եթե կարելի է, նաև ավելացնեմ, որ երգը հատուկ գրվել էր Աննա Գերմանի համար, ու շատ երկար տարիներ նրանից հետո ոչ մեկ չէր կատարում այդ երգը, հետո սկսեցին կատարել կանայք։ Ես այդ տղամարդու առաջին կատարումն էր այդ ստեղծագործությունը։ Բավականին լավ, բավականին հետաքրքիր, միջալոց ասեմ նաև, որ գործիքավորումը թարմացրեցինք, նոր գործիքավորում էր, շատ շնորհակալ եմ Ալյա Մաղաքյանի կողմից, եւ երաժշտական ռեժիսորը եղավ երգի հետ կապված տարբեր խորհուրդներ եւ այլ եւ այլ, Միքայել Մարկարյանը։ Շնորհակալ եմ, ովքեր աշխատեցին, ովքեր պատրաստեցին, որ ներկայանա մարտիկին պատշաճ կերպով։ Ժյուրի անդամներում ճանաչված մարդիկ կային, ովքեր միջազգային ասպարեզում հայտնի դեմքեր են, կատարողներ են, կոմպոզիտորներ են։ Ուրեմն ասեմ, որ ժյուրին բավականին պրոֆեսիոնալ էր, ճանաչված 4 հոգուց էր բաղկացած ժյուրանկազմը, եւ էլի երևի ամենահայտնի դե չգիտեմ, երևի սովետի տարիների հին մարդիկ կհիշեն Քշիշտով Ցվինար, բավականին հայտնի երգիչ, Լեհաստանում, ով նաեւ Աննա Գերմանի հետ հանդես է եկել նաեւ Երևանում, Միչայլուց մրցույթի հաղթանակից հետո արդեն շփումների ժամանակ նա հիշեց, որ Գերմանի հետ ելույթ ունեցավ, մնում էին Անի հյուրանոցում, շատ հետաքրքիր տպավորություններն էր Երևանում։ Ինչպես նաեւ ուրեմն մյուս ժյուրի անդամը Ուկրաինայից երգչուհի էր, Նատալիա Կովալենկոն, մյուսը հրավիրված էր Բելարուսիայից, կոմպոզիտոր դաշնակահար Վալենտինա Սերիխ, եւ մյուս չորրորդը արդեն ֆոնդի ղեկավար, երգչուհի, վոկալի դասախոս Լյուդմիլա Պեխովսկան։ Սար, այս մրցանակը, որը ձեզ հանձնեցին, ինչ կփոխի ձեր երաժշտական գործունեության մեջ, այսինքն ինչ որ հեռանկարներ ինքնին բացելու է ձեր առջև, թե պարզապես եւս մեկ հաճելի նորություն, հաճելի առակնկալ, որը կդասնի մյուս մրցանակների կողքին։ Գիտեք, ես ինքս մրցույթների մասնակցելու կողմնակից չեմ, ես շատ քիչ եմ մասնակցում մրցույթների, ու կարելի ասել, որ առաջին մրցույթն է, որ մասնակցել սեր չունեմ, որովհետև գիտեմ դատել երկչին,
մի քիչ, չգիտեմ, դա շատ համատական է, դա կոնկրետ, ասենք ես հաշարեցի Grand Prix-ին, ես շատ շատ կոնկրետ աշխատանք եմ, ասենք այդ 4 հոգու համար եմ ես եղել, ասենք շայել Grand Prix-ի, մի գուցե մի ուրիշ մասնագետի համար կներ մեկ ուրիշ երկչի, որ ավելի լավ է։ Իսկ ամեն դեպքում ժյուրի կազմում սուբյեկտի վերաբերմունք լինում է։ Իհարկե լինում են, բայց գիտեք, արիերկող մարդու համար, բեմը սիրող մարդու համար, եթե սիրում է իր գործը, իր արվեստը, նշանակություն չունի, նրան գնահատեցին առաջի տեղ, վերջին տեղ, ես մեկը սիրում եմ իմ գործը, երկում եմ սիրով։ Այսինքն դուք այն ասացվածքի կողմնակից եք, որ կարևոր չէ հաղթանակը, կարևոր է մասնակցությունը։ Միանշանակ, կարող եմ ես չմասնակցել, կարող եմ ես համերգային իմ գործնեությունը տալ, հանդիսատեսը սիրում է, ընդունում է, ես դրանով բավարարված եմ։ Սա առաջին մրցույթն է։ Ոչ, ունեմ նաև մրցույթներ, ունեմ հանրապետական դափնեկրի կոչում, ունեմ դիպլոմ միջազգային մրցույթի, իսկ Grand Prix առաջինն է։ Սար, իմ ձեռքում ձեր նոր սկավառակն է, որը կոչվում է Կարոտ։ Այստեղ, ինչպես հասկացա, հայ ժամանակակից կոմպոզիտորների ստեղծագործություններն են։ Ոչ միայն։ Ոչ միայն։ Ոչ միայն։ Ձայնասկավառակը նոր չին, ձայնասկավառակի մասին արդեն ձեր եթերից խոսվել է, ներկայացվել, ուղղակի կոնկրետ ձեզ մոտ ես առաջին անգամ եմ ձեզ նվերեցի։ Այո, հասկանում։ Հայ կոմպոզիտորներ են բոլոր ժամանակների։ Խոսում ենք մրցույթի մասին եւ նշեցիք, որ այդքան էլ չեք կարևորում մրցույթները, բայց ամեն դեպքում երևի թե կփաստեք, որ հաղթանակով վերադառնալը միանգամայն հաճելի է։ Իսկ այդ պարտությունները ինչ որ կերպ երկչին կարող են կոտրել, թե ոչ։ Այո, իհարկե, միանշանակ։ Կոտրում են մի քիչ, չգիտեմ, դժվար բա է։ Վերա։ Այո, դժվար ադրումներ են հաղթարել, իհարկե, որոր ժամանակ է պետք է դա ամեն ինչը մարդուց է գալիս, մարդ կա, որ կարող է դրանից կոտրել ու ընդհանրապես այդ ու չշարունակել կարիերան այսպես։ Եվ նաև վերջում խնդրի է, որ ներկայացնեիք այս պահին ի ստեղծագործական աշխատանքով եք զբաղված։ Այս պահին դեռ զբաղված եմ լուսաբանվելու հետ կապված այս պրոցեսով, բայց կան որոշ պլաններ, պլանների մասին երբեւե չխոսեմ, որտեղ կան բավականին մեծ որտեղ հետո Վարշավայում էլ կային պայմանավորվածություններ հայ համայնքի հետ եւ այլ եւ այլ շարքալ պայմանավորվածությունները հերթով կսկսեն իրականանալ ձայնասկավառակների համար շնորհակալություն շնորհակալություն եւ նոր հաջողություններ ենք ձեզ մաղթում սիրելի հեռուստադիտող մեր տաղավարում էր Սար Սարգսյան ով Grand Prix մրցանակակիր է Վարշավայից Վիկտորիա վոկալիստների միջազգային մրցույթում իսկ այս պահին ձեր ուշադրությունը պետք է ներկայացնենք երաժշտության մասին եւ բնականաբար ներկայացնում ենք հերոստատի տողների ուշադրությանը երաժշտությունը այնուհետեւ վերադառնում ենք